ՆԱՏՕ-ի ղեկավարներն անում են հնարավոր է Վրաստանի Դաշինքին անդամակցությունն ապահովելու համար, այս մասին այսօր Բրյուսելում հայտարարել է Հյուսիսատլանտյան Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլիի հետ համատեղ ասուլիսի ժամանակ. It is 10 years since the first meeting of the NATO-Georgia Commission. Արդեն 10 տարի է անցել Վրաստան-ՆԱՏՕ խորհրդի առաջին նիստից։ Այս տարիների ընթացքում մենք ամրապնդել ենք մեր համագործակցությունն էլ ավելի սերտացնելով այն։ Վրաստանը անպայման կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, և Դաշինքի անդամներն անում են ամեն ինչ, որպեսզի դա տեղի ունենա հնարավորին սեղմ ժամկետներում, հայտարարում էր Դաշինքի գլխավոր քարտուղարը։ Յեն Ստոլտենբերգը նաև նշում էր, որ ՆԱՏՕ-ին անդամակցելու համար անհրաժեշտ բազմաթիվ բարեփոխումներ Վրաստանն արդեն իսկ կյանքի է կոչել։ Այսօր կայացած ասուլիսի ժամանակ Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին հայտարարեց, որ Թբիլիսին պատրաստ է անցնել ՆԱՏՕ-ի հետ համագործակցության հաջորդ փուլին։ Ադրբեջանցի իրավապահները ձերբակալել են Գյանջայում տեղի ունեցած բախումների ժամանակ բարձրաստիճան երկու ոստիկանների սպանության մեջ կասկածվող անձանցից մեկին՝ Ֆարուխ Ղասիմովին։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը տեղեկացրել է, որ այժմ ընթացքի մեջ են սպանություններում կասկածվող երկրորդ անձի 30-ամյա Ռաշադ Բյուքիշիևի հայտնաբերման ուղված գործողությունները։ Բախումները Գյանջայի կենտրոնական հրապարակում սկիզբ առան հուլիսի 13-ին, այդ օրը մոտ 200 մարդ էր հավաքվել Ադրբեջանի մեծությամբ երկրորդ քաղաքի կենտրոնական հրապարակում քաղաքապետ Էլմար Վելիևի դեմ զինված հարձակման հեղինակ Յունիս Սաֆարովին աջակցություն հայտնելու նպատակով։ Գերմանիայի Շլեզվիգ-Հոլշտայն Դաշնային երկրամասի դատարանն այսօր վճռել է, որ Կատալոնիայի նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոնը կարող է արտահանձնվել Իսպանիայի իշխանություններին պետական բյուջեի միջոցները ոչ նպատակային ծախսելու մեղադրանքով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Դատարանը, սակայն, չի բավարարել Մադրիդի դատախազության երկրորդ միջնորդությունը, որով Պուչդեմոնին Իսպանիայի կենտրոնական իշխանությունների դեմ խռովություն հրահրելու մեղադրանք էր ներկայացվում։ Դատարանի որոշմամբ բյուջետային միջոցների մսման հիմքով Պուչդեմոնի արտահանձնումը թույլատրելի է, հայտարարել է այսօր գերմանական դատարանի խոսնակը։ Շլեզվիգ-Հոլշտայնի դատախազության ներկայացուցիչներն առաջիկա օրին վերջնական որոշում կայացնեն, արդյոք Պուչդեմոնի արտահանձնումը նպատակահարմար է, թե ոչ։ Կատալոնիայի նախկին ղեկավարի փաստաբանները հայտարարել են, որ պատրաստվում են բողոքարկել դատարանի այսօր կայացրած վճիռը։ Իսպանիայի հյուսիսում գտնվող Պամպլոնա քաղաքում շարունակվում է Սան Ֆերմին փառատոնը, որի ամենահայտնի դրվագը քաղաքի փողոցներով կազմակերպող ցլերի վազքն է։ Այս տարի ևս հարյուրավոր մարդիկ, վտանգելով իրենց կյանքն ու առողջությունը, վազեցին ցլերի առջևից։ Ես, իհարկե, որևէ մեկին խորհուրդ չէի տա մասնակցել այս ցլավազքին։ Ուրիշ հարց է, որ ես արդեն 15 տարի է, ինչ զբաղվում եմ սրանով և գիտեմ, թե ինչպես է հարկավոր վարվել, որ պահերն են առավել վտանգավոր։ Շատերը, սակայն, անգամ պատկերացում չունեն, թե ինչ են անում, նշում է Սան Ֆերմինի փառատոնի մասնակից մեքսիկացի Կարլոս Մանրիկեսը։ Պամպլոնայում կազմակերպող ցլերի վազքն ավելի քան 100 տարվա պատմություն ունի, վերջին մեկ դարում փառատոնի ընթացքում ստացած վնասվածքներից 15 մարդ է զոհվել։ Վերջին մահացու միջադեպն արձանագրվել է 2009 թվականին։